հարգարավորդուն, Սուրբ Հոգուն, ամեն։ Այսօր պետք է կարդանք, հույսում եմ կհասցնենք երեք հատվածներ կարդալ, որ մեր առաքելական Սուրբ Եկեղեցին որպես ճաշու ընթերցված առաջարկում է մեզ։ Առաջի հատվածը կարդանք Եսայի Մարգարեության 36-րդ գլխից 1-ից 9-ը. Եվ եղավ, որ Եզեկիա թագավորի 14-րդ տարին Ասորեստանի Սենեքերիմ թագավորը դուրս եկավ Հուդայի բոլոր պարսպապատ քաղաքների դեմ ու գրավեց դրանք։ Եվ Ասորեստանի թագավորը մեծ ձորքերով Ռաբսակին Լաքիսից Երուսաղեմ Եզեկիա թագավորի մոտ ուղարկեց։ Նա կանգ առավ, գտավ սպիտակեցնողների ագարակի ճանապարհի վերի ավազանի ջրմուղի մոտ։ Եվ նրան ներկայացան պալատի վերակացում Քեղքիայի որդի Եղիկամը, Աթենադպիրը Սեղնան և հիշատակած դպիրը Ասափի որդի Հովակը։ Եվ Ռաբսակն ասաց նրանց. Եզեկիային ասացեք, մեծ թագավորը, Ասորեստանի թագավորը այսպես է ասում. «Այս ինչ հույսի վրա ես ապավինում»։ Ասում ես, թեև դրանք դատարկ խոսքեր են, թե ես ծրագրեր ու զորություններ ունեմ պատերազմի համար, արդում ես ապավինում, որ ասպատակում ես իմ դեմ. Ահա, ապավինել ես այն ջախջախված եղեգի ծուպին, Եգիպտոսին, որին, եթե մեկը հենվի, ձեռքը կմտնի ու կծակի նրան. Այսպիսին է Եգիպտոսի փարավոն թագավորը բոլոր իրեն ապավինողների նկատմամբ. Իսկ եթե ինձ ասես, մենք մեր Տեր Աստծուն ենք ապավինում, միթե նա այն չէ, որի բարձր տեղերն ու զոհասեղանները Եզեկիան վերացրեց ու Հուդային ու Երուսաղեմին ասաց, այս զոհասեղանի առջև աշտամունք կմատուցեք։ Ուստի հիմա մի երաշխիք տուրիմ Տիրոջը Ասորեստանի թագավորին և քեզ 2000 դրի տամ, եթե կարողանաս դրանց վրա հեծյալներ հայթայթել։ Ինչպես կարող ես երես դարձնել մի դրամանատարից իմ Տիրոջ նվազագույն ծառայից և ռազմակարգերի ու ձիերի համար Եգիպտոսին ապավինել։ Այս հատվածը, որ կարդացինք, ովքեր կարդացել են, գիտեն ինչի մասին է խոսքը, ովքեր չեն կարդացել, կարող են գնալ և կարդալ Եսայի Մարգարեությունը, Ասորեստանի հզորագույն կայսրությունը հարձակվել էր, գրավել էր ամբողջ Իսրայելը և Հուդան, մնացել էր Երուսաղեմը։ Երուսաղեմի հենց այդ ժամանակ աշխարհի մեծագույն մարգարեներից մեկը Եսայի Մարգարեն էր Երուսաղեմում, ամենամաքուր թագավորներից մեկը Եզեկիան էր Երուսաղեմում, և ահա այս հզորագույն թագավորը, որ ամբողջ ազգերին ճնշել էր, եղեկել էր, գրավել էր, և հարձակվել էր, և այդ փոքրիկ Երուսաղեմը, որը փոքրիկ մեկ քաղաք էր, պետք է գրավեր։ Եվ ահա մարդիկ գալիս են, որպեսի միջնորդեն, որ չգնա քաղաքի վրա, բայց այստեղ այս մարդը, այս Ռաբսակը, որը գտնում է, որ այսօր վախոսկերով ասաց զորքերի շտաբի պետն էր, այս շտաբի պետը ամբողջ Ասորեստանի բանակի իր Տիրոջ անունից, իր թագավորի անունից մի հատ հարց է տալիս, շատ կարևոր մի հատ հարց, ասում գնացեք Եզեկիա թագավորին, ասեք, այս ինչ հույսի վրա ես ապավինում, սա շատ լուրջ հարց է, քո հույսը որն է, և այստեղ թվում է, ասում եթե դու մտածում ես, որ դու ռազմական ծրագրեր ունես, լավ բանակ ունես, գաղափարներ ունես, միթե սրա վրա ես հույսը դրե, եթե սրա վրա ես հույսը դրե, Ասորեստանը ավելի հզոր ծրագրեր ուներ, ավելի մեծ բանակ ուներ, ավելի մեծ ռազմական պոտենցիալ ուներ։ Ընդհանրապես, չգիտեմ, գիտեք թե չէ, բայց աշխարհում շատ-շատ ռազմական գյուտեր հենց ասորեստանցիք են արել, օրինակ, բայն ռազմետկա ոնց արելու, զինվորական հետախուզություն, առաջին անգամ իրանք են այս բան արել, պատերազմից առաջ հետախուզներ են ղրգել, իմացրել թույլ տեղերը, ուժեղ տեղերը և այլը։ Եվ լիքը սենց բան էր, լիքը, մի անգամ միամիտ միատ ժուրնալ ընկավ ձեռքս, Ասորեստանի կովերքով սենց ժուրնալ էր, քրիստոնեական չէր, բայց այդտեղ կարդացի, թե իրանք ինչ մեծ հզոր կարուսներ են ունեցել ռազմական, և Ասորեստանը համարյա միշտ առանց կռվի է հաղթել, որովհետև շատ վայրենի ժողովուրդ են եղել ասորիները, իրանք իմացել այդ քաղաքները, որոնք որ չեն հանձնվել,
մտել են եւ շատ գազանավարի տենց ոչնչացրել են եւ մարդիկ վախից որ հանգարց կարող է իրենց ապտեն, համարյա միշտ այդպես հանձնվել են, որովհետեւ ով որ չի հանձնվել, իրա վերջը շատ վատ է եղել։ Եվ Ասուրեստանը այսպես հզոր, իրոք հզոր մեծ պետություն էր։ Հիմա ասում եմ, դու ում վրա ես հույսը դրել։ Այսօր միթե քո ռազմական հզորության վրա ես, միթե դու ծրագրերում ես պատերազմի, ինչ որ ուներ, դրանք խաղալիքներ էին, այն ինչ որ ուներ Ասուրեստանը։ Միթե դու հույսը դրել ես մեկ այլ պետության վրա, տվյալ դեպքում Եգիպտոսներ, հա, Եգիպտոսիներ ասում եմ, պիտի ճզմեմ, ոչնչացնեմ, եւ Եգիպտոսի վրա հույս դնողը միշտ վատավ է վերջանում, Եգիպտոսի վրա ով որ հույս է դնում, միշտ ոնց որ ասում եմ, եղեք Իբրահիմ վեր ջարդված ծակում մտնում է թերը, չէ՞։ Ահա այսպես է Եգիպտոսը իրեն բոլոր լուսացողների վրա։ Ո՞ւմ վրա է հույսը դրել։ Քո խելքի վրա, քո զորքերի վրա, հարևան պետության վրա, քեզ բարեկամ պետությունների վրա, թե վերջապես ասում եմ, քո աստծո վրա է հույսը դրել, միթե քո աստծո վրա է հույսը դրել, բոլոր ազգերը իրենց աստվածների վրա են հույսերը դրել, ինչ եղավ դրանց հույսը, որ բոլոր ազգերին գրավեցին, այդ աստվածներին էլ հետը գրավեցին, այն ժամանակ որ գրավում էին, հետո աստվածներին էլ էին գրավում, գրավում տանում էին իրենց աստծուն, իրենց աստծո մոտ էին դնում, յանի տես մեր աստվածը ավելի ուժեղ էր, քան ստես իրենց աստվածները, վերջը, այսպես բան կար, հավատալիք կար։ Պատմությունը գիտենք, Եզեկիան աղոթք անում աստծուն, աստված լսում է, ողորմություն անում, ես առանց մեկ բանի ես Ասուրեստանը, Ասուրեստանի թագավորը թողում գնում է, զորքը կոտորվում է, եւ այլն, ես պատմությունը գիտեք, չեմ ուզում սրա վրա շատ խորանալ, որտեղ այսօրվա գլխավոր հարցը սա է. դու հույսը ինչի վրա ես դրել։ Եվ այս հարցը շատ էական հարց է մեր բոլորիս համար, շատ էական, շատ ավելի կարևոր, քան ստե մենք մտածում ենք։ Եթե այս հարցը մեզ տան, ինձ եւ քեզ, ասեմ, դու հույսը ինչ վրա, ում վրա ես դրել, մենք որպես հավատացյալ անմիջապես կասենք, մենք մեր հույսը Աստծո վրա ենք դրել։ Այո, մենք մեր հույսը Աստծո վրա ենք դրել, բայց սա ասելը մեկ բան է, իրականությունը շատ հաճախ մեկ այլ բան է։ Որպեսզի իմանաս, թե դու քո հույսը ինչի վրա ես դրել, դու քննիր քո կյանքը, ոչ թե կողքինիդ կյանքը, այլ քո կյանքը, ինքդ քննիր քո կյանքը, տես ինչ իրավիճակներում դու ոնց ես ապրում, քո կենցաղավարությունը, քո ուրեմն կայացած որոշումները, քո գործունեությունը ամբողջովին ցույց է տալիս, թե դու քո հույսը ինչի վրա ես դրել։ Եթե ինքդ քեզ խաբել ես, մտածում ես, որ քո հույսը Աստծո վրա ես դրել, մտածիր, մտածիր, հիշիր, ոնց ես դու ապրում հիմա, արդյոք քո հույսը Աստծո վրա է, թե ուրիշ բաների վրա։ Եթե քո հույսը Աստծո վրա է, ինչ ես մտածում, երիտասարդներին եմ ասում, ենթադրենք, ինչ ես մտածում, ծանոթ ճարեմ, խոսան, իմ թվանշանը նշանակեն, փող տամ, ասենք թե որ դիպլոմ ստանամ, եթե մեծահասակներին եմ ասում, ինչ ես մտածում, ծանոթ ճարեմ, իմ երեխային բանակից ազատեմ եւ այլն, եթե դու ես գործունեությունների մեջ ես սենց բաներ ես անում եւ նմանատիպ լիքը բաներ, ուրեմն քո հույսը փողի վրա է, քո հույսը քո ծանոթության վրա է, քո հույսը ուրեմն տարբեր բաների վրա է, բայց Աստծո վրա չի։ Ինչի համար մեր հույսը Աստծո վրա չի, որտեղ մենք մտածում ենք, որ Աստծո կամքը հնարավորա այնքան էլ լավ չէ լինի իմ հանդեպ, որտեղ մենք մտածում ենք, որ Աստված կարող է սխալվի, ճիշտ է, չենք խոստովանում, բայց մեր կյանքի գործունեությունը ցույց է տալիս սա։ Եվ այս հարցը, որ Հեթանոս թագավորը տալիս է այսպես հավատացյալ թագավորին, դու քո հույսը ում վրա ես դրել, այս հարցը շատ լուրջ եւ սթափեցնող հարց էր, եւ Եզեկիան աղոթք անելուց ասում է, Տեր Աստված, իրոք մենք ոչ մի զորություն չունենք, մենք ոչինչ չունենք, մեր զորությունը մենակ դու ես, եւ Եսայի մարգարեն է այս խոսքը ուղարկում է թագավորին, եւ թագավորը աղոթելուց ասում է, դրանց բոլոր աստված, իրոք ինչ որ ասում է Ասուրեստանի թագավորը, ճիշտ ասում, բոլորին գրավել են, ճնշել են, աստվածներին կործանել են, բայց ես մի բան գիտեմ, սրանց աստվածները աստվածներ չեն, սրանց աստվածները մարդի ձեռքի գործեր են, կուրքեր են, բայց դու երկինքը, երկիրը ստեղծող աստված ես, մեր հույսը քո վրա է, փրկիր մեզ, եւ աստված փրկում է, եւ աստված ուրեմն Եզեկիային ուրեմն փրկություն է շնորհում, եւ Եզեկիան այսպես ապրում է, հետո այսպես հիվանդության պատմությունն է լինում, անհույս վիճակ, հույսը նորից լացելով աղոթքով եւ ապաշխարությամբ, ուրեմն էլի հույսը դնում աստծո վրա, աստված երկարացնում է նրա կյանքը, կյանքա տալիս եւ այլն, եւ այսպես մենք էլ տեսնում ենք, որ մի պահ է գալիս, Եզեկիան այս բոլոր բաները մոռանում է, Բաբելոնից
բաներ են գալիս, մարդիկ են գալիս, թակավարը ուղարկում է, որպեսի Եզեկիել, քանի որ Եզեկիելի այս առողջությունը ամբողջ Արևելքում ուրեմն տարածվում այս հրաշքը, որ Աստված բժշկեց սրան, եւ գալիս է եւ Եզեկիան մոռանալով, որ Աստված իրան բժշկեց, մոռանալով, որ Աստված իրան փրկեց եւ իր ապետությունը, տանում ցույց է տալիս Բաբելոնի այս բաներին, դեսպաններին, թե ինքը ինչ հարստություններ ունի, զենքեր ունի, ինչ բաներ ունի, այսպես բարձանում է, էլի քիթիզանում է, սնափառությունը վերևա բարձանում, եւ սրա համար Աստված իրան ասում է, որ ինչ որ ցույց տվեցի, հենց այդ Բաբելոնը գալու է սրբի տանի, քանի որ Աստված մարդկանց սրտին է, չէ՞, նայեմ, Աստված գիտեր ինչ սրտով է Եզեկիան ցույց տալիս, այս թագավորը, այս հավատացյալ թագավորը, որ այդ ծանրագույն պայմաններում իր հույսը դրել էր Աստծո վրա, իր հիվանդության ժամանակ հույսը դրել էր Աստծո վրա, մեկ էլ փոխանակ Աստծուն փառքտա Բաբելոնի դեսպաններին ցույց տալի, թե իրանք իշխան հզոր պետություն են, ինչ լավ ոսկիներ ունեն, ինչ զենքեր ունեն, ամեն ինչ ցույց տալի, այսպես որպեսզի իր անձը փառավորվի, փոխանակ Աստծոց փառավորվի, եւ Աստված իրան ասում է, որ այս քո առասների պատճառով, ուրեմն, քանի որ հույսը, այսպես ասած, քո ունեցվածքի վրա դրեցիր, այս ամբողջ ունեցվածքը Բաբելոնը պետքա գա սրբի պուտանի, եւ այդպես էլ լինում այս ժամանակի ընթացքում։ Ուրեմն այս հարցը հիշենք, մեր հույսը ինչի վրա ենք դրել, որովհետեւ մեր ամբողջ կյանքի ընթացքում այս հույսը շատ կարեւոր է, մեր ամբողջ հավատի կյանքի ընթացքում այս հույսը շատ կարեւոր է, մեր քայլերը, մեր մտքերը, մեր գործունեությունը շատ կախված է, հիմնականում կախված է մեր հույսը ինչի վրա ենք դրել, ըստ այդ մեր մենք շարժվում ենք, ուրեմն սա շատ կարևոր է, որպեսզի մենք հիշենք, եւ մենք մեր մահվան օրն էլ, մինչեւ մեր մահվան օրը այս հույսի հարցը ուրեմն մնում է, հիշում եք, չէ՞, հավատ հույսեր, մեր հավատը, մեր հույսը եւ մեր սերը, եւ այս երկուսը անցնելու են միայն մեր մահվան օրը, մնանդյա միայն սերը, եթե մենք սեր ունենք Աստծո հանդեպ եւ միմյանց հանդեպ, ահա սիրով մենք պետք է տեղափոխվենք երկինք, բայց մինչեւ մեր մահվան օրը, մեր մահվան օրը հենց շատ կարևոր, ուրեմն խնդիր ունենք մենք հույսի։ Երեք Լևո եղբայրը ասաց, որ երեք մենք երիտասարդաց ենք անում, եւ այդտեղ ուրեմն այսպես հոգեվոր պատերազմի մասին ենք խոսում, եւ պատերազմը ձգվում է մինչեւ մեր վերջի օրը, մինչեւ մեր մահվան օրը, եւ Սուրբ Փայլերը այսպես ուսումնասիրել են մահացած մարդիկ ոնց են մահանում, քանի որ այսպես լսել են իրենց խոստովանությունները, պատմությունները եւ այլն, եւ առանձնացրել են 4 հիմնական փորձություն, որ մարդը մահվան ժամանակ ուրեմն փորձվում է, եւ այս 4 հիմնական փորձությունների երկուսը հաստատ հույսի հետ կապ ունի, երրորդը ինչ որ ձեւի առնչվում է հույսի հետ։ Առաջի փորձությունը սա հավատի փորձությունն է, որ մեր մահվան օրը, մահվան ժամանակ Սատանան փորձում է մեր հավատը փորձել, արդյոք ես ճիշտ եմ հավատացել, միգուցե Աստված չկա, միգուցե կա, արդյոք կա, միգուցե ես սխալ եմ ապրել հավատալով Աստծուն, կամ միգուցե եթե Աստված կա, միգուցե քրիստոնեությունը ճշմարտություն չի, միգուցե մուսուլմանությունն է ճշմարտություն, բուդդիզմը, վերջը։ Այն հարցերը, որ մեր կյանքի ընթացքում շարունակ մենք ժամանակ առ ժամանակ մեր մտքի մեջ բարձանում են, մահվան օրը ավելի սրվում է։ Ես երիտասարդ հավատացյալ էի, մի հատ շատ տենց երկար տարիների հավատացյալին հարց տվեցի, ասեցի, տենց սրտիս մեջ կասկածներ կա, միգուցե ես սխալ եմ հավատացել, միգուցե իրոք Աստված չկա, մենք աթեիստական այսպես մշակույթից էինք գալիս, որտեղ խոսում էր, որ Աստված չկա, բան։ Եվ ես ուզում էի, որ ինքը ինչ-որ ձևով, քանի որ ես էլ մաթեմատիկոս եմ կրթությունով, ուզում էի այս մաթեմատիկոսի նման այսպես ապացուցի, որ Աստված կա, բան։ Ինքն էլ հետաքրիր բան ասեց, ես էլ եմ ինչ-որ այդպես բաներ ա գալիս, ոչ թե ինչ-որ կասկածում, այլ այդպես մտքեր իմ մոտ էլ ա գալիս, դա այդպես բավականին մխիթարիչ էր իմ համար, որովհետև տեսա, որ այս մտքերը ներս չի, որ այս մտքերը կարան միշտ կան, բայց մենք մեր հույսը պետք է Աստծո վրա դնենք։ Եթե դուք այսպիսի մտքեր ունեք, արդյոք ճիշտ արեցի, որ հավատացի, արդյոք ուրեմն սխալ չի իմ հավատը, միգուցե ուրիշ կրոններն են ճիշտ, միգուցե ուրիշ մարդկանց, ահա նայում ենք, այսինչ երկիրը, ինչ երկիրը մեր երկիրը, այսպես կամ մեր կյանքը, անհավատի կյանքը, սենց համեմատում ենք, բան մեր հույսը կարա սասանվի, բայց Աստված միշտ պատրաստ է, եթե մենք մեր հույսը Աստծո վրա դնենք, մեզ քաջալների, մեզ ամրացնի մեր հույսը։ Ուրեմն առաջի բանը ասեցի, սա հավատն էր, չէ՞, որ հավատով այսպես Սատանան կամ մեր միտքը սկսում է մեզ
փորձեն մահվան, միգուցե սխալ եմ հավատած, միգուցե Սուրբ Երրորդությունը չի ճշմարիտ դավանություն եւ այլն, այսինքն մեր հավատը փորձվում է, սա ինչ-որ առումով ուրեմն առնչություն ունի հույսի հետ, հույսի հետ հավատը եւ հույսը շատ խիստ կապված են իրար հետ։ Երկրորդ փորձությունը, որ մահվան ժամանակ լինում է, սա է, որ Աստված, մենք սկսում ենք հիշել մեր բարի գործերը, մեր ճիշտ ապրելակերպը եւ այլն, եւ սկսում ենք մեր հույսը դնել այս մեր գործերի վրա։ Սա էլ է, չէ՞, մեր կյանքի ընթացքում շատ հաճախ մենք հլը չմեռած մտածում ենք, ես ինչ բան արեցի։ Ընդհանրապես ձեզ ազմի գաղտնիք ասեմ, ովքեր ձեզանից որ այդպես շատ հաճախ են լավություն անում, դուք ինքներդ կհաստատեք դա, ովքեր քիչ են անում, շատ հաճախ չեն անում, դուք էլ կհաստատեք էսի։ Մենք որ մեկին չէ, շատ մարդկանց շատ լավություն ենք անում, ինչ որ ժամանակ է գալիս, մենք մոռանում ենք, որ ինչ ենք արել։ Եթե դուք շատ բարեգործություններ եք արել ձեր ունեցածի չափով, բնականաբար դուք իրոք կասեք, այո, մենք շատ հաճախ մոռանում ենք, ու ինչ լավություն ենք արել, որտեղ մենք այս բանի մեջ ենք։ Բայց նաև այն մարդիկ, ովքեր քիչ են անում, սրանք էլ կարող են այս հաջորդ նախադասությունը ուրեմն փաստել, որ մենք 1-2 հոգու որ օգնում ենք, ամբողջ կյանքներս չենք մոռանում սրա մասին։ Միշտ հիշում ենք, այն ինչին $20 տվեցի, այն ինչին sense բան արեցի։ Մենք հիշում ենք, հիշացնում ենք, որտեղ քիչ ենք անում։ Շատ կարևոր է մոռանալը, գիտեք։ Երբ որ Հիսուսը ասում է, դուք ինձ ես արեցիք, այն արեցիք, ասում են, երբ արեցինք, չենք հիշում։ Այսի կարևոր է այդ մարդիկ, այդ սրբերը, որ գնում են երկինք, Դատաստանի օրը Հիսուսը ասում է, դուք ինձ այցելության եկաք, դուք ես արեցիք, այն արեցիք, ասում են, երբ արեցինք, չեն հիշում։ Սա կարևոր է, չհիշելը։ Սա կարևոր բան է։ Մենք որ անում ենք, չպետք է անընդհատ հիշենք, բայց մենք պետք է անենք, ինչ որ մենք մի բան պետք է հիշենք, ինչ որ մենք անում ենք, պարտավոր ենք անելու, որ մենք շատ անպիտան ծառաներենք, որտեղ են չեն կարել նույնիսկ ինչ որ Աստված ուզում է, որ մենք անենք։ Մենք էսի որ հիշենք, մնացած բաների վրա ուշադրություն չենք դարձնի։ Վերջ չէ, այս նույն պայքարը մահվան օրը պայքարում է քո հետ։ Ասում է, դու ես արել, ես արել, սկսում ես հիշել ու սկսում ես հույսը դնել քո արածների վրա։ Սա լուրջ փորձություն է։ Մեր հույսը սխալ բանի վրա ենք սկսում դնել։ Այս հեթանոս թագավորը հավատացած թագուին ասում է, դու քո հույսը ինչի վրա ես դրել։ Չէ՞, եթե Եզեկիան իր հույսը դնել իր խելքի վրա, որ հրեա էր, սա ազգերից ամենախելոքն էր, գալուր էր գլուխը կտրեր, այդ խելոք գլուխը։ Եթե իր հույսը դնել իր հարստության վրա, կամ չգիտեմ ինչի վրա, գալուր բոլորը տաներ։ Եզեկիան ճիշտ ընտրություն կատարեց, իր հույսը Աստծո վրա դրեց։ Եթե դու քո հույսը դնում ես, որ դու առաջի քրիստոնյա ազգից ես, կամ քո արածների վրա, կամ քո կյանքի վրա, որ դու ճիշտ ես ապրել, բան դու խափնված կարաս լինես, թե ես կյանքում, թե մահվան օրը։ Ուրեմն սա երկրորդ լուրջ փորձությունն է, որ փորձվում է մեռնող մարդը։ Երրորդ փորձությունը, սա հուսահատության փորձությունն է, էլի հույսի հետ է կապված։ Ինչ են մարդիկ հուսահատվում, ինչ աշխատում հուսահատություն, հուսահատվել, հույսը հարթեց, հույսը վերջացավ, հա՞։ Ինչի՞ է վերջանում մեր հույսը, ինչ ենք մենք հուսահատվում։ Պարզ է ինչի, որտեվ սխալ բաների վրա ենք մեր հույսը դրել, ինչի վրա որ դրել ենք, այդ բաները ավարտվում է, մեր հույսն էլ հետո ավարտվում է։ Իսկ մենք կարող ենք մեր հույսը անավարտ հավիտենական բանի վրա դրել, դնել, որը Աստված, Տեր Աստվածն է, եւ մեր հույսը երբեք չի ավարտվի, եւ մենք միշտ կարող ենք հուսալ ցանկացած պարագայում։ Ուրեմն երրորդ փորձությունը էլի հույսի հետ է կախված, հուսահատության հետ է կախված։ Չարը կամ մեր միտքը հիշեցնում է մեզ ուրեմն ինչ-որ բաներ, ինչ-որ մեղքեր, բաներ, եւ մենք մտածում ենք, վայ, այս ինչը ոնց կլինի, բան ինչը ոնց կլինի, եւ մեր հույսը ուրեմն սա կարծես էս առաջի մեր հույսը մեր բարի գործերի վրա դնելու սրա այս մեդալի հաջորդ երեսն է, որ մենք սկսում ենք հուսահատվել, սկսում ենք մտածել, որ մենք Դատաստանը չենք կարող անցնել, մենք մոռանում ենք, որ Աստված ա փրկությունը, Աստուծո ա փրկությունը մեր գործերով չի, մեր բաներով չի, Տեր Աստվածն ա իրավորդու Հիսուս Քրիստոսի անունով մեզ փրկել։ Չորրորդ փորձությունն է սա, տարբեր տեսակի տեսինքների, այսպես գալյուցինացիաների բաների փորձությունն է, այն որոնց որի մասին հիմա չենք խոսա, քանի որ սա այսպես հույսի հետ այդքան առնչություն չունի, բայց տեսնում ենք այս 4 հիմնական փորձությունների մեջ երկուսը ուղղակիորեն կապված են հույսի հետ, առաջինն էլ այս հավատի փորձությունը, ելի ինչ որ առնչվում է հույսի հետ։ Տեսնում ենք, որ հույսը շատ կարևոր է այս քրիստոնեական մեր կյանքում ապրելու եւ մեռնելու եւ տեղափոխվելու ուրեմն
հավիտենական կյանք։ Մեզ շատ կարևոր է, որպեսզի մեր հույսը ճիշտ բաների վրա դնենք, որպեսզի մեր հույսը երբեք հուսահատության մեջ չտանի, որպեսզի մենք միշտ ճիշտ բաների վրա մեր հույսը դնենք։ Մեր պատմություն հիշեցիք, ուզեմ ձեզ ասել, մեկ սուրբ է լինում, որը այսպես շատ մեծ սրբությամբ կյանք է ապրում և այս սուրբը կին է լինում, ինչ է, սրբուհի է լինում։ Եվ մի օր ասում են քո կյանքի վկայությունը տուր, և այս կինը պատմում է իր կյանքի վկայությունը։ Ասում ես շատ բարի, այսպես աստուն նվիրված, խոնար, բան հայր եմ ունեցել, ինչքան բարի բան գիտեք, այսպես այդ մարդու մասին պատմում է։ Ասում է հայրս հողագործ էր, գնում էր, աշխատում էր, ամբողջ օրը չարչարվում էր, այսպես հոգնում էր, գալիս էր տուն, շատ պարապում էր, շատ չարչարվում էր, և այսպես քիչ եկամուտ ուներ, մի կերպ յոլային գնում, ապրում էին։ Ուղիղ սրա հակապատկերել ես կնոջ մայրն է լինում, այսպես անդաստիրակ, անառակ, ինչքան վատ բան գիտեք, վերջը։ Այս հայրն էլ շատ հիվանդ մարդ է լինում, այս մայրն էլ շատ առողջ մեկն է լինում։ Վերջը, այսպես ապրում են ինչ-որ տարիներով, այս հայրը, այս ինչ-որ պահ է գալիս, այս հիվանդություններից, այս չարչարանքից բանից մահանում է, երբ որ մահանում է, ուզում են տանեն թաղեն, այդ թաղման օրը մի փոթորիկ է բռնում, մի կայծակ, ամպրոպ, անձրև, վերջը, այն աստիճանի, որ գյուղից ոչ մեկ չի լինում, մենակ մի ձևի տանում են իրանց օրը կցնեն փոսը, գալիս են տուն, ահավոր այսպես եղանակ է լինում։ Սրա մայրը ավելի սկսում է անառակությունների տրվել, շատ առողջ է լինում, լիքը փողեր է ունենում, քանի որ անառակ է լինում և այլն, խոսքով, այսպես մարդկային տեսանկյունով իր կյանքը վայելում է ամեն առումներով, և մեռնելու օրն էլ ասում են ինձ լավ օր էր, որ մեռավ, այսպես սքանչելի մի արևոտ օր էր, ամբողջ գյուղը հավաքվեց, տարավ թաղեցին, բան, և ասում են ես մտածում էի, այ մարդ, այս հերս հավատացյալ էր, բարի էր, աշխատում էր ամբողջ օրը, համ հիվանդ էր, համ չարչարվում էր, համ մեռնելուց էլ մի կարգին ոնց որ բան չեղավ էլի, որ մեռնելուց էլ իրա նույնիսկ մեռնելու օրը ինչ-որ շատ դժվար օր էր, իսկ այսքին մերը իր ինչ ուզե արել է ամբողջ կյանքում, միշտ վիճել է օրս հետ, անառակություններով է զբաղվել, հարբեցողությունով և այլը, շատ լավ ապրում էր, առողջ էր, երկար էլ ապրեց, մահացավ, ահա, ամբողջ յուղն էլ եկավ, տարավ, թաղեց, բան, տրամաբանությունը մարդու ինչ ասում, ես աղջիկը մտածում, այդ աղջիկը արդեն այդ ժամանակ երիտասարդ աղջիկ էր, մտածում ու երևի հորս կյանքը սխալ էր, ամեն ինչ էսա չէ ցույց տալիս, հորս կյանքը ճիշտ էր, և այսպես մտածում ա, ինչ անեմ, ինչ չանեմ, հորը շատ ա սիրում, չի ուզում հոր պատվիրաններից անցնի, քանի որ հելը լավ մարդ էր սիրում ա, բայց կյանքին նայելով տեսնա, որ իր մորը ապրած կյանքը ավելի ճիշտ էր, ավելի լավ էր, և այս մտածումքների մեջ տեսիլ կա տեսնում, երազ ա տեսնում, հրեշտակը գալիս ա և ասում ա ինձ քո հայրն ա ուղարկել, որպեսի քեզ տանեմ և ցույց տամ մեր հետ որտեղ ա, հեր հետ որտեղ ա, և տանում ա ցույց ա տալիս մեր մորը դժողքի մեջ, այդ մանրամասները չեն պատմում ձեզ, և հայրը ուրեմն դրախտի երկնային թագավորության մեջ, և այս աղջիկը որոշում ա ոչ, որ ճանապարհը բռնի, թեկուզ նեղություն, թեկուզ դժվարություն, թեկուզ չարչարանք, այս աչքի տեսածին չհավատա, աչքի տեսածին չհուսա, ապա Աստծո խոսքին, և ուրեմն իր հոր աղոթներով այսպես փրկվում ա, և այս վկայությունը պատմում ա, որպեսզի մյուսներին էլ խրատ լինի, և հանկարծ մենք մեր աչքի տեսածը, մեր ուրեմն կողքերի տեսածներով չխափնվենք, սրանք ժամանակավոր սթից բաներ են, մենք հավիտենականության համար ենք ապրում, և մեր ապագան, մեր հույսը հավիտենականությունն է։ Այս վերջերս մենք գնացել էինք մեր բարեկամներից մեկի տուն, որը մահամերձ է և մեռնում է, ինքը երիտասարդ աղջիկ է, երբ որ գնացինք, այսպես մեզ տեսավ, սկսեց լաստինել, ասում ինչ ես լաստինում, Նազիկ էր անունը, Նազիկ, ինչ ես ուզում, որ լացես լինում, ասում ա ուզում եմ քայլեմ, ինք արդեն տենց հյուծված մեռնում է, էլի, ասի ինչ տա պետ, որ քայլես, դու մեռնում ես, դու մտածի, որ մահվանդ նախապատրաստես, գիտեք մարդիկ գալիս են ստից, ասում են լավ կլնի, բան, մարդում տենց ստից հույսեր են տալի, ստից հույսեր պետ չի, պարզ էր ում այդ մարդը մեռնում է, մեռնել է, մի քանի օրից կամ մի ամսից, չգիտեմ, Աստված ամեն ինչ կարանի, Աստված կարա մեռածին էլ հարություն տա, դա հաշ չի, բայց մենք տեսնում ենք, որ այդ մարդը մեռնում է, ասեմ դու քո մահվանը նախապատրաստվի, աղոթք արեցինք իր համար, այսպես որոշ խորհուրդներ տվեցինք, թե ոնց Հիսուսին կանչի և այլն, ոնց հույսը դնի Աստծո վրա,
Գիտեք, մենք պետք է այս բաները շատ շատ ուշադիր լինենք։ Հիսուսն էլ անընդհատ մեզ զգուշացնում է այսօրվա երկրորդ նյութը, որ կարդանք, կտեսնենք Ղուկասի ավետարանի 12-րդ գլխում Հիսուսը ինձ էս առակն է պատմում։ Տասերեքից 31-ը։ Ժողովրդից մեկը, միջից մեկն ասաց, «Վարդապետ, իմ եղբորն ասա, որ ժառանգությունը ինձ հետ բաժանի»։ Եվ նա ասաց նրան, «Մարդ, ով է ինձ վրա, ով է ինձ ձեզ վրա դատավոր կամ բաժանող կարգել»։ Եվ նրանց ասաց, «Տեսեք և զգուշացեք ագահությունից, որովհետև մարդու կյանքը իր ունեցվածքի շատության մեջ չէ»։ Եվ նա առակով խոսեց նրանց հետ և ասաց, «Մի հարուստ մարդ կար, որի արտերը շատ բերք տվեցին»։ Եվ ինքն իրեն մտածում էր ու ասում, «Ինչ անեմ, տեղ չունեմ, որ բերքս ամբարեմ»։ Եվ նա ասաց, «Այսպես կանեմ, կքանդեմ շտեմարաններս, ավելի մեծերը կշինեմ և այնտեղ կամբարեմ իմ ամբողջ բերքն ու բարիքը»։ Եվ իմ անձին կասեմ, «Ով անձս, երկար տարիների համար շատ բարիքներ ունես ամբարած, հանգիստ, արակեր, խմիր ու զվարճացիր»։ Բայց Աստված նրան ասաց, «Անմիտ, այս գիշեր հոգիդ քեզանից պիտի պահանջվի, հետո ում պիտի մնա այս քո պատրաստածը»։ Այսպես էլ նա, ով իր անձի համար գանձեր է դիզում, բայց Աստծու հանդեպ հարուստ չէ։ Այս առակը պատմում է Հիսուսը, քանի որ մարդիկ աշխատում են, մարդկանց մտքերը, մարդկանց ամբողջ ծգտունների մեծ մասը, ոչ ամբողջության, բայց մեծ մասը դատարկ բանի համար է։ Մենք կարդացել ենք ավետարանում Աստվածաշնչում, ունայնություն ունայնությամբ, ամեն ինչ ունայն է, չէ՞, ունայնություն ունայնությամբ, ամեն բան ունայն է։ Մենք կարդում ենք, բայց այդ կայլ չենք հավատում, որ ունայն է։ Մենք, ես այդ աղջկա հետո գալուց, այդ որ տուն եկանք, ես դրանցով անթերթ մտածում եմ, ես իմ կյանքը ապրել եմ, արդեն մոտավորապես 50 տարի ես, մի ամսից 50 տարի կլինի, ինչեր եմ արել, որ իմ մահվան օրը կարևոր է, և ինչեր եմ արել, որ իմ մահվան օրը անկարևոր է։ Ես տեսնում եմ, որ մեծ բաները անկարևոր բաներ են, անկարևոր, ենթադրենք, մենք շատ մեծ հարստություն ենք դիզել, մահվան օրդ ինչ ա դա քեզ տալու, աշիվը, կամ ենթադրենք, թանկարժեք հեռախոս ունեմ, ձգտել եմ, նեղություն եմ տվել ինձ, քիչ եմ կերել, բան, որ այդ հեռախոսն է, մահվան օրդ ինչ անելու քեզ այդ հեռախոսը, լիքը սենց բաներ, դուք մտածեք, մեծահասակներ կան այստեղ, երիտասարդներ կան, մտածեք, ինչ հիմա որ ապրել եք, ահա այսօր դուք մեռնում եք, ահա այսօր պիտի մեռնես, այդ քո արածներից, քո խոսքերից, քո կռիվներից, վեճերի, որն է քեզ օգուտ տալու մահվան օրը, ինչն է քեզ, ահա այս հարուստը սենց մեկն էր էլի, լիքը հարստություն ունեցավ, մեծ բերք ունեցավ, բայց ասում մահվան մասին չէր մտածում, հավիտենականի մասին չէր մտածում, ասում էր ես կյանքում կապրեմ, երկար կապրեմ, բան, թեկուզ երկար ապրեցիր, ինչ, օգուտդ ինչ է, չնայած երկար չէր ապրում, Աստված հենց այդ օրը վերցրեց իր հոգին, և այդ մարդը գնաց և իր ամբողջ կյանքը ինչ որ արել էր, ինչի համար որ ապրել էր, փուչ և դատարկ դուրս եկավ, որովհետև մահվան օրը այդ ամեն ինչը դառնում է փուչ և դատարկ։ Մեռնող մարդը, չգիտեմ դուք հեչ մեռել եք թե չէ, ոմանքդ մեռել եք, բայց հիմա ապրում եք, կամ ծանր վիճակներում եք եղել, այդ ժամանակ դու զգում ես, որ ամեն ինչ անիմաստ է, ամեն ինչ, նույնիսկ քո հարազատները, բան, ամեն ինչ դառնում է անիմաստ, որովհետև դու պետք է հոգիդ զգում ա, որ դու հանդիպում ես, պետք է հանդիպես քո ստեղծիչ Աստծո հետ, և դա կարևոր է։ Նենց որ այստեղ գալ նստելը, կարոզ լսելը, աղոթքանելը, բայց մեր կյանքերը առավել ևս ըստ էս մեր Աստծո խոսքի փոխելը, մեր եկեղեցի աճախելը, Աստծուն ընդունելը մեր մեջտեր Հիսուս Քրիստոսի մարմինը, արյունը, այս բաները մնայուն բաներ են, որ այս երկրի վրայից սկսում է երկնքի թագավորությունը մեր մեջ ապաշխարելը դարձի գալ, այս բաները մահվան օրդ քեզ անհուշ չեն թողելու։ Իսկ այն բաները, որի վրա դու հուսացել ես, որի համար դու չարչարվել ես, որի համար դու նեղություն ես քաշել, որի համար առողջությունը կորցրել ես, բան, մահվան օրդ տուսակալու, որ անիմաստ բաները, լրիվ անիմաստ, լրիվ։ Բայց մենք այս բաները իմանալով հանդերձ ամեն դեպքում մեր կյանքը, մեր գործունեությունը ցույց է տալիս, որ մենք մեր հույսը ի վերջո այս աշխարհի վրա ենք դնում, դրա համար էլ այտենց, ասպես ասած, ջանք ենք թափում, նեղություն ենք կրում այս աշխարհում լավ լինելու համար, և սրբերից մեկը ասում է, եթե մենք մարդիկս
մեր այս աշխարհում ապրելու համար ինչքան որ ջանք ենք թափում, ինչքան որ նեղություն ենք գրում, եթե դրա քեսի չափ մենք մեր հոգու փրկության համար անենք, դրա քեսի չափ մենք բոլորս հաստատ կփրկվենք։ Մեր հոգի որ հավիտենական է, մենք դրա քեսի չափ էլ չենք աշխատում մեր հոգուրը, երի 10% չափ էլ չենք աշխատում։ Մենք աստուն շատ քիչ ժամանակ ենք տրամադրում։ Ինչ ենք քիչ ժամանակ տրամադրում, որտեղ մեր հույսը աշխարհի վրա է։ Մեր հույսը մեր խելքի վրա է։ Մեր հույսը մեր հոր հարստության վրա է, իշիմուն ժառանգության վրա է, Ռուսաստանի վրա է, Ամերիկայի վրա է, չգիտեմ, մեր զենքերի վրա է, ամեն ինչի վրա է։ Շատ խելացի մարդիկ մտածում են իրանց խելքով իրանք այս աշխարհում ինչ որ բաների կհասնեն։ Այո, եւ հասնում են, բայց այս աշխարհի բաների վրա հասածը ի՞նչ է քեզ օգուտ տալու քո մահվանը։ Ես չգիտեմ, եթե դա աստծո փառքի համար չի ծառայում, ոչ մի օգուտ չի լինելու։ Մի հոգի մի հատ քարոզիչ պատմում էր, որ շատ շուտ եմ լսել այս պատմությունը, չեմ էլ հիշում ով էր, բայց ասում եմ, ես մեքենայով գնում էի, ամերիկացի ա եղել, ամերիկացի էր պատմում։ Ասում եմ, մեքենայով գնում էի մի քաղաքից, ինչ որտեղ գնում էի, ասում եմ, եկել այդ քշելու ժամանակ, ասում եմ, հանկարծ հասկացա, որ ես չեմ հիշում ես ով եմ, ուր եմ գնում, քշում եմ, բայց չգիտեմ ես ով եմ, ուր եմ գնում, այսինքն մեկ վայրկյանում կարծես հաստատուց ա դրել, որ այդ քո խելքը բանս ես կարա գնա։ Ասում եմ, կանգնեցի, աչք հաշեցի, կանգնեցի, մենակ հիշել ա Հիսուս, բան ինչ որ տես բաներ ա հիշել, աղոտ քարել, բան, եկել աստված հիշացրել ա ինքը ով ա, իր անունը ինչ ա, կին ունի, երեխաներ ունի, ուր էր գնում, ինչ համար էր գնում, բան, հասկանում եք, աստված այսպես թույլ ա տվել, որ ես մարդը երևի իր խելքի վրա բան շատ տես մեծ կարծիք ունեցել, աստված ա տվել, մեկ վայրկյանում այդ խելքը կկորի, ինչ պետք է անես, այդ հույսը դու լավ ա, հեշտեք տեսել մարդիկ, որ մոռանում են անունը, բան, ես տեսել եմ, կարող ա մենք էլ տես դառնանք, ինչ կա որ։ Ուրեմն մեր հույսը ժամանակավոր կիսատ բռնած բաների վրա եւ մենք հուսահատության դուրն ենք գալիս դրա համար։ Հիսուսը այստեղ մեզ ասում է, որ մենք մեր հույսը Աստծո վրա դնենք։ Մենք հավիտենականության վրա մեր ուրեմն հույսերը դնենք։ Այստեղ ասում է ժառանգությունը բաժանի բան մեր մեջ բաժանի, ասում է՝ «Այ ախպեր ջան, ժառանգություն ի՞նչ եք անում»։ Ձեզ ես հավիտենական ժառանգություն եմ խոստանում, դուք ես ասում եք՝ «Կիսի բան, այդ հողը կիսի, ես իմի իշխան»։ Ինչ տա պետք է հողը կիսեցիր հետո։ Տանելու ես հետ երկինք, չգիտեմ։ Բայց մի բան կա, որ մենք կարող ենք երկինք տանել։ Մենք կարող ենք Քրիստոսին, Աստծուն, ուրեմն պարտք տալ եւ այդտեղ մեր պարտքերը Աստված շատ մեծ տոկոսներով մեզ կվերադարձնի։ Հովհաննես Ոսկեբերանը ասում է, աղքատին փոխտվողը Աստուն ա տալիս։ Սա Աստծո խոսքն է ինքը իհարկե մեջ բերում։ Ասում է՝ տարեք Հիսուսին փող տվեք, ասում են՝ որ դիստանք, ասում է՝ դուս եկեք աղքատներին բանին տեսեք, իրանց տվեք, դուք Աստուն եք փող տալի եւ Աստված ձեզ կվարձատրի։ Հասկանալի է, մենք բան ենք, ընտանիք ունենք, պարտականություններ ունենք, այս ամեն ինչը հասկանալի է, որ մենք պետք է այս բաների մեջ լինենք, բայց այստեղ մեր առօրյական կյանքը չափրելու մասին չի խոսքը, մեր հույսը ինչի վրա ենք դնում, սրա մասին է խոսքը։ Աստծո խոսքն էլ ասում է, չէ՞, պատերազմի համար ձին նախապատրաստիր, բայց քո հույսը հաղթանակը տիրոջից է, այսինքն մենք մեր ինչ որ մեզ պարտավոր ենք անել, պետք է անենք, նույնիսկ լավ պետք է անենք, շատ լավ պետք է անենք որպես հավատացյալներ, բայց այստեղ հարցը ալարկոտության անելու չանելու մասին չի խոսքը, հարցը այստեղ հույսի մասին է, մեր հույսը ինչի վրա է, այս սրա մասին է խոսքը, որ ուզեմ այսօր մենք այս հարցին, որ հեթանոս թագավորը տալիս է հավատացյալ թագավորին, այս մասին է, ինչի վրա է քո հույսը։ Եվ երրորդ հատվածը, որ կուզենամ կարդալ, առաջին Թեսաղոնիկեցիներին 1:10, միշտ գոհանում ենք Աստծուց բոլորիդ համար, ձեզ մեր աղոթներում հիշատակելով, Աստծո եւ մեր հոր առջև անդադար հիշելով ձեր հավատի գործը, սիրո աշխատանքը եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի հույսի համբերությունը, իմանալով, սիրելի եղբայրներ, ձեր ընտրությունն Աստծով, քանի որ մեր ավետարանը ոչ միայն խոսքով քարոզվեց ձեզ, այլ նաեւ զորությամբ, Սուրբ Հոգով եւ կատարյալ համոզմունքով, ինչպես դուք էլ գիտեք, թե ինչպես ապրեցինք ձեր մեջ ձեզ համար, դուք էլ մեր և տիրոջ հետևորդները դարձաք Քրիստ նեղության մեջ,
խոսքը Սուրբ Հոգու ուրախությամբ ընդունելով, այնպես որ օրինակ հանդիսացաք Մակեդոնիայում եւ Աքայայում եղող բոլոր հավատացաններին, որովհետեւ ոչ միայն Տիրոջ խոսքը ձեր միջոցով հայտարարվեց Մակեդոնիայում եւ Աքայայում, այլև Աստծո հանդեպ ունեցած ձեր հավատը ամենտեղ տարածվեց, այնպես որ մենք կարիք չունենք որևէ բան ասելու, քանի որ հենց դրանք ցույց են տալիս մեր մասին, թե ինչպիսի մուտք եք գործել ձեր մեջ եւ ինչպես դուք կուրքերից Աստծուն դարձակ կենթանի եւ ճշմարիտ Աստծուն ծառայելու եւ սпасելու նրա որդու վերադարձին երկնքից, ում նա հարուցանեց մեռելներից, այսինքն Հիսուսին, որ փրկեց մեզ գալիք բարկությունից։ Փառքա տալիս Պողոս Առաքյալը այս հավատացյալների համար, ասում է, որովհետեւ մենք տեսանք, որ դուք ձեր հույսը դրել եք Աստծո վրա, ձեր հավատի գործը, ձեր սիրո աշխատանքը, հավատ հույսեր, չէ՞, հիշում եք, չէ՞, ձեր հավատի գործը, սիրո աշխատանքը եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի հույսի համբերությունը։ Այս մարդիկ իրենց ամբողջ նեղության մեջ, ամբողջ դժվարության մեջ օրինակ եղան իրենց հավատի աշխատանքով, սիրո աշխատանքով, իրենց հույսի աշխատանքով, իրենք ցույց տվեցին, թե ինչպեսին պետք է լինի ճշմարիտ հավատացյալը, այնքան լավ էին ապրել այս հույսը, այս հավատը, այս սերը, որ Պողոս Առաքյալ ասում է, ձեր մասին բան չունենք խոսալու, ձեր կյանքը արդեն ցույց է տալիս ամբողջ, ուրեմն, այդ Մակեդոնիայում, Հունաստանում ապրող ամբողջ, ուրեմն, հավատացյալներին, թե ինչպեսին պետք է լինի ճշմարիտ հավատացյալը։ Այսօր Աստված այս հարցը մեզ ասում, այդ հարցը, որ ռաբսակը տալիս էր Եզեկիա թագավորին. «Քո հույսը ինչի վրա է? Ինչի վրա ես դու հուսացել?» Այս հարցը մենք պետք է պատասխանենք մեր սրտի մեջ։ Հիսուս Քրիստոսը իր բերանով այս առակը պատմեց, հա՞։ Մեր հույսը ինչի վրա է, մենք ինչի համար ենք աշխատում, այս ժամանակավոր կյանքի համար, թե հավիտենականի համար։ Եվ Պողոս Առաքյալը մեզ ասում է, որ այդպիսի հավատացյալներ եղել են եւ միշտ կան, որոնք իրանց հույսը Աստծո վրա են դրել, որոնք իրանց սերը, իրանց հավատի գործը ամբողջությամբ Աստծո փառքին են ծառայացրել, եւ մենք կարող ենք սրանց նմանվել, եւ մենք կարող ենք արդեն այդ մարդիկ լինել, որոնց մասին էլ Պողոս Առաքյալը կար ասի, պետք չի որ ձեր մասին խոսանք, պետք չի որ ձեր մասին քարոզենք, դուք ձեր կյանքով ամեն բան ասում եք։ Թող Տերը օրհնի մեզ, որպեսզի մենք այդ կյանքը ապրենք, մեր հույսը միայն ու միայն կենթանի Աստծո լինի, մեր հույսը, մեր ապավենը, մեր հավատը, մեր սերը ամբողջությամբ նվիրենք Աստծու, Աստծո փառքի համար, որպեսզի իրոք թե մեր կյանքերի մեջ, թե մեր շրջապատի մեջ ամենասուրբ երորդությունը փառավորվի։ Եկեք սիրելի քույրերս, եղբայրներ, այս հարցը քո հույսը ում վրա է, այս հարցը մենք այսօր մենք մեզ տանք եւ այս հարցին պատասխանենք Աստծո ուզած ձևով։ Եթե չենք կարողանում պատասխանել, անալիզ անենք, քննենք մեր անձերը եւ մեղական քանի ժամանակ ունենք, այս հարցը լուծենք, մեր հույսը դնենք Աստծո վրա, եթե այդ հույսը երբեք մեզ ամոթով չի թողնելու։ Ամեն։